Այո։ Ես չգիտեմ հիմա եթեր գնումա թե դեռ չէ։ Այո, մի հոգի դիտող եք։ Մի քիչ սպասեք մարդիկ հավաքվեն։ Լավ ես անում, չես գրում վերևը։ Ինչի մասին, հա։ Ոչ։ Ինչի։ Վերջում գրում եմ էլի ես իմ։ Մենք հիմա Հատիսի գագաթին ենք, մեր բողոքի դրսևորումնա, ցանկանում ենք արտահայտել մեր վերաբերմունքը այս անիրավճության լեռը բռնաբարելու այս փաստի վերաբերյալ։ Հա, այս ոսկե դույլերն է, որով տուրիստ է գալու Հայաստան շռնդալից։ Հեսա։ Երևի նախարարները հենց այս ոսկե դույլերի համար էլ հավաքվել էին։ Երևի մի ոսկե դույլ էլ վարչապետին են տվել։ Ասեմ, որ այս ամբողջ անիրավության համար մեղավորակ առավարությունը իմ կարծիքով, եւ ես կարծում եմ շատերն են կիսում այդ կարծիքը, կառավարությունը ի դեմս Նիկոլ Փաշինյանի, որը ինչպես միշտ փորձում է էլի մոլորեցնի հանրությանը, ինչ որ տարբեր նախարարություններ կան, հայտարարում են, որ իբր շինարարությունը դադարացված է, բայց մենք ոտքով առավոտից բարձրացել ենք ու տեսել ենք, թե քանի թրթուրավոր տրակտոր ու ես ինչ տեխնիկայի աշխատում, հորատող, այստեղ նաև չափագրողներ կային, գեոդեզիստներ կային, մի խոսքով անիրավությունը շարունակվում է, մենք պահանջում ենք, որ մենք տեքստ կհրապարակենք, ավելի ճիշտ հիմա այդպես ուղղակի մեր ասելքը ասում ենք, բայց ամբողջական տեքստով հայտարարությամբ հանդես կգանք, մենք շրջենք տարածքը ստանք։ Այո, երևի արժե, որ տեսնենք, թե ինչ է կատարվել, այս էտորն ենք հանդել, դրոշի բույներով ներկված։ Կարող ենք գնալ, որ դուք տեսնեք բրոնզե երկաթե դարյա ամրոցի կամ կառույցի փլատակները, սկզբանե էլ փլատակներ էին, բայց դրանց այդ ամբողջ համալիրը արդեն խաթարված է, դուք տեսնում եք դրանց մի մասը, այստեղ քարերը, պեղումները վերջերս են արված ու անգամ արձանագրված չեն պետականորեն, հուշարձանի մեջ ներառված չեն, հուշարձանների ցանկում։ Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտը հայտարել է ու դատապարտել է այս շինարարությունը, այստեղ նա կարող է բարձանալ, տեսնել այդ հարթակը, որ իրենք արել են, ամբողջը ասենց քանդած է, այստեղ կար մի փոքր նկուղ, դες աննշան մի նկուղ կար, հեռնագնացները արշավականները շատ էին սիրում այդտեղ հանգստանալ, բարձանալիս առհասարակ Հատիսը լեռնագնացների արշավականների ամենասիրելի լեռներից է, ու ավելին ասեմ, շատերի մոտ, ինչքանով հիշում եմ նաև ինձ մոտ, հենց Հատիսից է սկսել դրանով զբաղվելը, անգամ շատ խմբեր են ստեղծվել առաջին անգամ Հատիս գալով։ Այս սարը նաև կարևոր է բաների համար, պարապլանով զբաղվող մարդկանց համար, պարապլանիստները երևի ամենապոպուլյար, ամենապահանջված լեռն է, այստեղ նաև դահուկներով են իջնում, այսինքն Հատիսը կարելի է համարել ու հենց այդպես էլ կա Հայաստանի ամենապահանջված, ամենապոպուլյար լեռներից մեկը, ու ինքը ի սկզբանե տուրիստական կենտրոն էր, այսինքն պետք չի ստեղ Հիսուսի արձան կանգնացնել, որ տուրիստական կենտրոն դառնա։ Մենք տեսնենք այս ներքևը, ինչպես ասում եմ, այս գիծը, որ տեսնում եք, այդ պեղումներով հայտնաբերված կարող
Տեսնեք հողը արդեն վրեն լցված։ Աղում են։ Չնայած որ շրջակա միջավայրի նախարարությունը հայտարել է, որ շինարարությունը դադարեցված է, բայց մենք վստահ ենք, որ շինարարությունը ոչ միայն չի դադարեցված, այլ միգուցե անգամ գիշերով է ընթանում, որ աս տեղը լա։ Մեր կապը վերականգնվեց։ Արեք սիրուն վիդեո նորից կապը վերականգնվեց։ Վերականգնեց, օքե։ Որ մասը։ Իգեն դու ասելու բան ունես։ Չէ, բայց ամաչում ես։ Չէ։ Չէ, ասելու բան։ Չէ, բայց առանց հայհոյանքների այն ինչ ճանապարհին ասել ես, այդ չէ։ Նոր բան։ Նոր բան չկա։ Լավ, Իգենը շատ վրթովաց է։ Շատ չափազանց։ Ես էլ զորով եմ, ճիշտ ասած, զսպում։ Բայց կարամ մի բան ասեմ, որ գրոշի արժեք չունի շրջակա միջավայրի նախարարի հայտարարությունը, նախարարության հայտարարությունը, որ դա կասեցված է շինարարությունը, ինչ-որ բան, կամ դուք վերահսկում եք, դե ակտիվ գնում է, կամ դուք չեք վերահսկում իրավիճակը, կամ էլ դուք հանցավոր հետները համագործակցում եք, որ ձեր թույլտվությամբ է մեզ։ Ես կարծում եմ, սա ուղիղ հովանավորչություն է, ու անձամբ Նիկոլ Փաշինյանը հովանավորում է Գագիկ Ծառուկյանի ապօրինի գործունեությունը։ Ես կոնկրետ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետևողական եմ լինելու, որ այս հանցագործության բոլոր մեղավորները բացահայտվեն ու պատժվեն։ Սա պատվի հարց է հայ ժողովրդի համար։ Ես ներկայացի, որտեղ դու ես ոլորտի հետ կապ ունես ուղի։ Ոլորտի հետ կապ ունեմ, անհասկարին է, եւ 10 տարի եւ ավել ես զբոսաշրջության ոլորտում եմ աշխատում, որից մեծ մասը նաեւ եւ սիրողական եւ արդեն որպես պրոֆեսիոնալ լեռնային ուղեկցոց ամբողջ Հայաստանը ճանապարհում եմ։ Ես համարում եմ սա մեծ ոտնձգություն առ բնական հուշարձան, այսինքն պետության կողմից 2008 թվականին գրանցված զարդանը, պետության իսկ կողմից ենթարկվում է ոչնչացման, այսինքն սա ինչ ան է իրանից ենթադրում, որ յուրաքանչյուր անհատ պետություն ունեցող չունեցող նման կեր շարունակելու է ավերելու մեր մնացած բնական վերականգնվեց կապը։ Շատ լավ, կապը բարձրացած մի փոքր լավ չի եղա, հիմա շփոթ կշարունակեմ լինելով զբոսաշրջության մեջ, երբ որ արտացվում այն միտքը, մենք զարգացնելու ենք, զարգ ենք տալ զբոսաշրջությանը, ես նշեմ, որ այդ զարգ տված ներքին, այսինքն ներքին ուրիշի ոչ թե ներգնա, ներգնա խոսքը զբոսաշրջիկներ, որոնք արտասահմանից են գալիս, իսկ ներքինը, երբ որ ներքին ժողովուրդն է ճանապարհում, մենք տեսնում ենք բազմաթիվ տեղեր, որոնք որ պետք է ճիշտ խոսք ասեմ, միջոցակայքներ են կառուցված, այսինքն ասվում է, թե ստեղծվելու են այնպիսի կառուցվածքներ, ենթակառուցվածքներ, որ նմանաբան չի լինելու հնարը քարկերիներս, մենք տեսնում ենք ռեալ են, երկնքում չեն, ապրում են հողի մանավանդ լինելով բնակավարում, տարիներով քայլում են Հայաստանը, եւ ախ մեր ամբողջ ճարահավատում սկսած գյուղերից վերջածած մնացած քաղաքատեղերով, այսինքն ոչ մի հիմք չկա, որ տուրիզմը վերելով այստեղ, այսինքն չի խաթարվելու ընդհանուր բնական էկո համակարգը, չի խաթարվելու, նաեւ քրտից եկած տուրիստը հավատացեք, արցանի համար չի գալու այստեղ, եթե արցանի համար է գալիս, եթե վերցնենք, հաստատ Ռիո կգնա, Հայաստան չի գալու Քրիստոս արցան։ Էլի մի քանի արցան էլ կա։ Բայց Հայաստան գալու մեր են կոթողները միջնադարյան, որ ոդքի հետ գնում են, գնացեք 25-ի վանք, գնացեք Հախպատի վանք, ՅՈՒՆԵՍԿՕ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ համտնում, հողը գնում ալ, այսինքն բանա, պալերը քանդվում, ծառեր են բուսնել, հիմա կասեք ՅՈՒՆԵՍԿՕ-ն է դա պահպանում, եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի անում, պետություն, ԿԳԲՍ-ը, ուր է, գնացեք, պահանջեք, ասեք ՅՈՒՆԵՍԿՕ-ը, դրա վրա էներգիա ծախսեք, գումար ծախսեք, այ ոչ թե եկեք արդեն գործող բնական հուշարձանը, պատմական հուշարձանը, նորագույն Հայաստանի որոնք դուք ձեր ձեռքով հավասարացրեք, եւ կնշեմ, շատ ավելի մոտ, այսինքն մենք հիմա ողոգում ենք Ադրբեջանում հուշարձաններ են փոխվում, տեսեք, ո՞նց ի՞նչ է արվում, մենք ոչ թե իրացի չենք տարբերվում, մենք շատ ավելի մոտ ենք որտեղ, մենք մեր մշակույթը ողին հավասարացնում ժողովուրդը, ես կխնդրեմ, որ հուսահատ մի եղեք, պետք է պարզապես չթողեք, որ դա նախատեսված
նկարես, բայց տեսարանը նկարես, անկեղծ ինենք սա տուրիզմ, Հայաստան տուրիզմ զարգացնելու համար չի, սա մեկ մարդու ճաշակով ու քմաճույքն է, որը բան անում, որը հողանության արժանանում ամենաբարձր մակարդակով, այսինքն կարելի ասել երկու մարդու քմաճույք է դա, հանցագործ է ամենը ու հանցագործություն է, այո, անգամ եկեղեցին, որը շատ հազվադեպ է, որ ինչ-որ բանի դեմ խոսում, հստակորեն ասում է, որ հայ առաքելական եկեղեցի, հայ քրիստոնեությունը չունի նման ավանդույթ, սա կաթոլիկ եւ չի ողջունում, կաթոլիկ, այո, չի ողջունում, սա կաթոլիկ կառույց է, միջնադարյան եվրոպացու պատկերացմամբ Հիսուսի դիմագծերով, լրիվ նմանությամբ ինչ-որ Ռիոյում կամ Պորտուգալիայում կամ այլ տեղերում դրված արձանների, այստեղ ինչ-որ մարդիկ կգան եւ այլն, ես կուզեի մենք իրենց առնով կոչենք, դա քաղքենի տգետության բյուրոկրատիկետն է, շնորհակալություն, ընդհանրապես այդ երկու բառով բնութագրումը թե թույլ տվողներին, թե դնողներին, թե սարահավիրողներին, թե իրենց արժե համակարգը, թե իրենց աշխարհայացքը, ես բոլոր նրանց, ովքեր նայում են այս տեսանյութը, կոչ եմ անում վաղը, կիրակի օրը և երկու շաբթի օրը, ժամը 19:00-ից, անգլիական այգում նախաձեռնել ենք հանրագիր, որը ստորագրելու համար դուք կարող եք մոտենալ այնտեղ և ձեր անհամաձայնությունը հայտնել կամ ձեր, ավելի ճիշտ, ձեր համաձայնությունը հայտնել հանրագրում զետեղված պահանջներին։ Այսքանով թերևս սահմանափակվենք այսօր։